Երեկ երեկոյան Նիկոլ Փաշինյանի և 10 եպիսկոպոսների ստորագրած հայտարարության առնչությամբ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը հայտարարությամբ է հանդես եկել։ Եկեղեցու ներքին կյանքի կանոնակարգման և բարենորոգման պատրվակով Հայաստանի կառավարության ղեկավարի ձեռնարկած գործողությունները ուղղակի ոտնահարում են Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, խախտում թե՛ միջազգայնորեն, թե՛ Հայաստանի օրենսդրությամբ ամրագրված եկեղեցու իրավունքները։ Նման հակաեկեղեցական գործընթացների մեջ եպիսկոպոսների ներգրավումը, քահանայից դասի նկատմամբ կիրառվող ճնշումները դատապարտելի են։ Եկեղեցու կյանքին առնչվող խնդիրների քննարկումները կատարվում են բացառապես եկեղեցական համապատասխան մարմիններում, կանոնական կարգավորումների համաձայն։ Տարակուսելի է, որ հիշյալ 10 եպիսկոպոսներն առ այսօր որևէ կերպ չեն արձագանքել Մայր Աթոռից իրենց ուղղված կոչերին ու հրավերներին։ Շարունակում են խուսափել իրենց հուզող հարցերի շուրջ Ամենայն Հայոց Հայրապետի և Գերագույն հոգևոր խորհրդի հետ հանդիպումներից ու քննարկումներից։ Հարկ է ընդգծել, որ եկեղեցու կանոնակարգային հարցերը և բարենորոգումը վերապահված չեն ինքնահռչակ խորհրդի, այլ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու նվիրապետությանը՝ իր բարձրագույն կառույցներով։ Նման անխոհեմ քայլերը կարող են հանգեցնել հերձվածի ցավալի հետևանքներով, ասվում է հայտարարությունում։